Բարև, ես Մերին եմ, ներկայացնում եմ Oriflame Հայաստանի դեսպան գրասենյակը Լոռու մարզում։ Ես շատ եմ խոսել և շարունակում եմ տեղեկացնել ու փորձարկել մեր ընկերության հրաշալի ապրանքատեսականին ձեզ համար, բայց այսօր ելնելով իրավիճակից խոսելու եմ մեր ընկերության բիզնես հնարավորությունների մասին։ Որպես բրենդի դեսպան իմ առջև խնդիր դրեցի տեղեկացնել այդ մասին յուրաքանչյուր հետաքրքրված անձին։ Այսօր ես և իմ թիմակիցները առավել քան երբևէ համոզվեցինք, որ նման իրավիճակներում և բոլոր ժամանակներում կայուն առաջընթաց ապահովող բիզնեսը դա ցանցային մարքեթինգ պլանով առաջնորդվող բիզնեսն է և մեր ընկերությունը բազմիցս արդարացրել է իրեն հենց նման իրավիճակներում։ Ես և իմ թիմակիցները ընտրել ենք Oriflame ընկերությունը, քանի որ այն օրինական է Հայաստանում և ավելի քան 60 երկրներում։ Այն շվեդական է, բնական, հուսալի, տրենդային, հասանելի բոլորին։ Սա հնարավորություն է տարեկան ստանալ 17 անգամ աշխատավարձ դասական 12-ի փոխարեն։ Oriflame-ը կենսակերպ է, երազանքների իրականացում, ձգտում, կոչումներ և կայուն եկամուտի աղբյուր։ Դե ինչ, բոլորիդ հրավիրում եմ դառնալ Oriflame բրենդի գործընկերներ։ Ինչպես, գրեք կոմենտում կամ անձնական նամակ։